Paraya gelsin pazan. Kolay kal canım. İnşpese. Ramme. İnşpese Suryan. Lav ve yapar parkasu. Huysov enk vor aveli lav gılla. Այս վերջին շրջանին քիչ մը պատերազմական գործողություններ մայրաքաղաքին շուրջն էին, բայց գուհուսանք, որ գհանդարդի և քաղաքական լուծումը, որը ստանա երկիրը, թեպի լավ ընթաց կունենանք։ Մանավանդ ձեր պատմական հովաբեդական այցելությունը 2017-ի առաջին օրերուն Սուրբ Ծննդյան աստվածահայտության դոնը հալեբահայ ձեր ժողովրդին, Սուրյահայության այդ դոնախմբելով, և ձեր պատկանը մասնավորապար մեզի համար իսկապես հուսադրող, խանդավառող մթնոլորտը ստեղծեց և կոդեբնդեց մեզ մեր աշխատանքներու մեջ, մասնավորապար ձեր վերագանքնումի գոչը, պատկերացումը, տեսիլքը, և անոր լույսին դակ մենք մեր աշխատանքները կշարունակենք անցնող դարվան ամփոփ մեկ արդահայտությունը կամ զեկույցը, ըլա այն, որ 29 ապրիլին նաև ձեր հովանավորությամբ, ձեր ցուցմունքով Անտիլիասի մայրավանքի մեջ տեղի ունեցած վերագանքնումի նախապատրաստական աշխատանքները այսօր փառք ամենակալին քիչ մը ավելի հունավորված կգարձեմ անհրաժեշտ վերաշինության, հիմնական վերաշինության աշխատանքներու թղթաձրարով եկած եմ այստեղ։ Մեր ժողովուրդը խանդավառ է և հույս ունի, որ ավելի խաղաղամթնոլորտի մեջ վերագանքնումի, վերաշինության աշխատանքները կգադարվին։ Ինչպես դուք մեզի ձեր ցուցմունքներու մեջը հաջող գրտնած եք և հրապարակային հայտարարություններու մեջ էլ գադարած եք, վերագանքնումը միայն շենքերու վերագանքնումը չէ, բնականաբար ամբողջ համայնքին վերագազմագերբումն է, բայց կվստահեցնեմ, որ մեր ժողովուրդը, հատկապես անոնք, որոնք միջին արևելքի մեջ կգտնվին դագավին, այսինքն սուրյահայերը, որոնք մեկնեցան Լիբանան և կամ Հայաստան, կամաց-կամաց նաև դրամատրություններ կհայտնեն վերաթարնալու, և եթե մենք կարողանանք մեր հիմնական գարույցները, եկեղեցիները, թբրոսները, ասկային գարույցները վերաշինել, հիմնականները անշուշտ, դրված լալով, որ մեր ժողովրդի թիվի համեմատությունը փոխված է, ես կհավատամ, որ Փերյու հայոց թեմը և ընդհանրապես սուրյահայությունը նոր շունչով, նոր ոգիով ինքսին կվերագանքնի։ Վերապարտեր, եթե թույլ կուտակ, ասկային մեր վարչության և շինարարական հանցնախումբին գողմեն, պատրաստված այստեղ ունիմ ուրախությամբ ձեզի պիտի ներկայացնեմ վերաշինության մեր ծրագիրը, որ հիմնականի մեջ 13 մարզեր է, անոր գծված պաշտոնական կիր ունինք նաև ձեզի ուղված, ձեր օրհնությունը կխնդրենք, ձեր ցուցմունքը, և ձեզի կհանցնեմ։ Սիրելի սրբազան, դրամեցեք, ինչպես գիտես, եւ մեր ժողովուրդը քաչադեղյակ է, վերջին 6 տարիներուն, երբ Սուրյեգան տակնաբը թշպախտապար սկիզբարավ, Սուրյո հայությունը մեր աղոտքներուն, մտածումներուն, աշխատանքներուն մեջ մնայուն ներկայություն դարձավ, ավելի ճիշտ առաջնահերթ ներկայություն և մտահոգություն։ Այս վերջին շրջանին, վերջին օրերուն հատկապես, դարձյալ մենք հուզվեցանք, մտահոգվեցանք, երբ այս վերջին զարգացումները տեղի ունեցան Սուրյո մեջ և Սուրյո նկատմամբ, և հազար փառք Աստուծո, որ մեր ժողովուրդը հերու մնաց այս բոլորեն, որովհետև Դամասկոսի, Հալեբի, Լաթակիո, Քեսաբի և այս շրջանը, Ջեզիրեի մեջ հաստատված մեր ժողովուրդին ամիջական շրջապատեն ներս, փառք Աստուծո, վտանգներ չգային, ինչպես մենք դարձյալ խոսեցանք այս մասին, թե հերացայնով խոսեցանք ձեզի հետ, կուզեմ կարևորությամբ շեշտել, և վստահաբար մեր ժողովրդի զավակներում պիտի փոխանցեք մեր մտահոգությունը, որ մնայուն կերպով, հետևողական կերպով մենք կհետևինք Սուրյո մեր ժողովրդին և այն ինչ որ կկատարվի Սուրյայեն ներս։ Ես ուրախ եմ, որ այս դոսյեն փոխանցեցիք ինձի, ուր մանրամասն են ճշտված են
վերաշինության, վերականգնումի, վերագազմագերպումի առնչված ծեր ծրագիրները։ Ես այս առիթով կուզեմ դարձյալ հիշեցնել, որ ոչ միայն մենք Անտլիասի մայրավանք են ներս նստած մոդեն գեհեդևինք, աչագից ենք, զորագից ենք, կորձագից ենք ձեզի, այն նաև միջ եկեղեցական, պետական մեր հարաբերություններով ընթացքին, մենք հաջախակի կերպով անդրադարձած ենք ընդհանրապես սուրյո կացության և հատկապես սուրյո մեր համայնքին։ Եվ ուրախությամբ ուզեմ հայտնել, որ սուրյո մեր համայնքին նկատմամբ, թե արաբական իսլամական աշխարհին ներս և թե նաև արևմտյան աշխարհին ներս հատուկ հարգանք և մանավանդ վստահություն գոյություն ունի։ Սա կնշանակե, որ սուրյո հայությունը ոչ միայն մեր ժողովրդին համար կենսական է, այն նաև քրիստոնյա համայնքներուն և իսլամ բերություններուն համար։ Եվ հետևաբար մենք ամեն ջիկ պետք է թափենք, որ սուրյո հայության վերականգնումը, այդ ընթացքը դառնա ավելի գազմագերպ և ավելի գենսունակ։ Ես ուրախ եմ, որ ահավացիք այս ծրագիրները կներկայացնեք ինձի, վստահ եմ, որ այս ծրագիրները ձեր կողմ է, ազգային իշխանության կողմ է ուսումնասիրված լավապես և քիտական մոտեցումով, մասնակիտական մոտեցումով ուսումնասիրված ծրագիրներ են, և կվստահեցնեմ ձեզի, որ թե Մեծիտան Ընգիլիկիո Կաթողիկոսությունը, և թե մեր թեմերը, և թե ընդհանրապես մեր ժողովուրդը ձեր առաջադրած ծրագիրներուն օգտակար պիտի հանդիսանա։ Ես այս առիթով կուզեմ հիշեցնել, որ սուրյո հայության դակնաբի առաջին իսկ օրեն դուք սուրյո մեջ ձեր գլխավորությամբ միասնական ոգին արտահայտեցիք մեր ժողովրդին, միասնապար մտածեցիք, միասնապար դակնաբեցաք և միասնապար աշխատեցաք։ Եվ ես վստահ եմ, որ այս միասնականությունը մեր ժողովրդին ձեզի համար դարձավ հզորության աղբյուր և մղիչ ուժ։ Եվ իմ սպասումս է, որ նույն այս ոգիով շարունակեք ձեր աշխատանքը Սուրյայեն ներս։ Մեր ժողովրդի զավակներուն միջև խդրություն չի գա, ձեր զավակներն են, մեր զավակներն են, Հալեբի, Դամասկոսի, Լաթաքիո, Ջեզիրեի և այլ բոլոր գյուղերում մեջ հաստատված մեր ժողովրդի զավակները։ Սուրյո հայ քաղուտը, ինչպես միշտ ասած ենք, մեր ժողովրդին համար, Հայաստանին համար, արաբական, իսլամական աշխարհին ներս մեր ներկայության համար, մեր ազգային պահանջատիրության համար կարևոր քաղուտ ունի, ոչ միայն պատմական քաղուտ է, անցյալին պատկանող, այլ այսօր ներկա քաղուտ է, և իմ սպասումս է, որ մենք բոլորս այս քիտակցութենե, նախանցախնդրութենե մեկնելով մասնակից դառնանք ձեր կատարելիք վերականգնումի աշխատանքներում։ Վեհապար դեր երախտագիտություն կհայտնենք ձեր վեհապարության, միշտ զորավիկ եղած եք, միշտ աղոթած եք մեզի համար, օրհնած եք, և անգասկաց վերաշինության բոլոր ծրագիրներուն ձեր հովանավորության ներքև մենք պիտի շարունակենք այն գամքով և այն հանցնարությամբ, որ Մեծիտան Ընգիլիկիո Կաթողիկոսության նկարագիրը և ուղղությունն է ձեր Սուրբ աչքը համբուրեմ հանուն մեր ժողովրդին։ Շնորհակալություն, Վեհապար։ Բարի եղեք։ Շնորհակալ։ Աստված օգնական, Վեհապար։